Որ Ժիրայրը բանտ նստի։ Այո, ես էլ չեմ։ Որովհետև քրեական հոդված կա, բոլորդ լավ գիտեք, եթե առաջ վարչական տուգանք էր, հիմա քրեական եւ Զանգվածային լրատվության միջոցի կողմից մեզ զանգել են եւ ոչ պատահական է։ Եվ դեմ չեմ։ Մեզ նույնիսկ շատ հաճախ։ Բայց ես մենակ հայկական վերածելուն վստահված եմ։ Չէ։ Դրանց հետ վստահված։ Ուրեմն, եթե նման ահազանգ կա, շատ շնորհակալ եմ, որ նախապես զգուշացրեցիք։ Բայց մինչև այս պահը կարող եմ արձանագրել մենակ ոչ թե ես, այլ նաև դիտորդները, վստահված անձինք, որ որևէ ընտրական օրենսգրքի որևէ հոդվածի կամ ընթացակարգային խախտում չի եղել։ Մինչ այս պահը բացարձակ ոչ մի ավելորդ բան չի գրանցվել։ Շատ հանգիստ, շատ նորմալ ընթանում է, նախագահն է շատ ճիշտ աշխատանքը կատարում է, ավելորդ ոչ մի բան չի եղել։